Մեր ապագա կյանքն արարողը երիտասարդներն են։ Նուշիկ Վարսեղյանի կենարար հաղորդումն է Արցախի հանրային ռադիոյի եթերում։ Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ, Արցախի հանրային ռադիոյի եթերում կենարար երիտասարդական հաղորդաշարն է՝ տաղավարում Նուշիկ Վարսեղյանը։ Յուրաքանչյուր գործ հեշտ է, եթե կատարում ես սիրով, եթե նվիրված ես հոգով ու մարմնով։ Անիմաստ կլիներ կյանքը, եթե գոյատևես, այլ ոչ ապրես։ Ժողովուրդն ունի ասացվածք՝ իրեն զգալ, ինչպես ձուկը ջրում։ Հենց այս համոզմունքով է ապրում այսօրվա մեր հյուրը՝ Ժաննա Քոչարյանը։ Դաշնամուրն իր ամբաժան ընկերը դարձնելով, անդավաճան դաշնակահարուհին փորձում է հոգու սերն արտահայտել իր կատարումներով։ Բարև ձեզ, Ժաննա, ուրախ ենք հյուրընկալելու մեր տաղավարում։ Շնորհակալություն հրավերի համար։ Ժաննա, երաժշտության մեջ ինչպես գտաք ձեր ուրույն տեղը։ Երաժշտության մեջ ես երևի թե ասեմ, որ երջանիկ եմ նրանով, որ տաղանդով եմ արդեն ծնվել, ու շատ էի սիրում երաժշտություն, շատ էի սիրում նվագել, քանի որ իրանք չէին հասկանում ծնողներս, այսինքն հասկանում էին, նրանք շատ մոդիկ են երաժշտությանը, բայց երաժիշտներ չեն։ Հասկացան, որ ես երեխային պետք է տանել երաժշտական դպրոց։ Ես 5 տարեկանից եմ գնացել դպրոց, սակայն ինձ ուշ են ընդունել 7 տարեկանից, բայց մինչև այդ արդեն ես սիրահարված էի գործիքի վրա, դաշնամուրի վրա, եւ շարունակեցի։ Ես արդեն 7 տարեկանում գիտեի, որ ես գնալու եմ երաժշտության գծով, քանի որ 8 տարեկան հասակում ինձ բալետի դպրոցից էին եկել և հրավիրում էին շատ քորեոգրաֆիկ դպրոց, որովհետև իրանք իմ տվյալները տեսան, ես իրենց հենց դպրոցում, հենց այդ Պրասլուշովնյայի ժամանակ ասեցի, որ «Нет, я не приду к вам завтра в школу. Асне завтра с родителями в школу. Асе я не приду, потому что я буду пианисткой». Это было 8 лет. То есть ես արդեն 8 տարեկան հասակում, այն աղջիկը 8 տարեկան հասակում գիտեր ով է դառնալու, ով է ու ուր է գնում։ Այսօրվա երիտասարդության շատերին ես որ հարցնում եմ, իրանք մինչև 15-14 տարեկանը չգիտեն իրանք ինչ են ուզում դառնալ։ Ես արդեն շարունակեցի, դե արդեն դպրոց, փայլուն մասնագետների մոտ եմ սովորել, Փառք Աստծո, դա Պրապիոն Քեչան, Միրզյանի դպրոց համար 5 Երևանի, հետո ուսումնարանում իր նկարչնայի մոտ եմ սովորել, Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանում, եւ կոնսերվատորիայում արդեն Վիլի Վագանչի մոտ պրոֆեսոր Սարգսյան։ Սերունդներ դեսյարակելու գործում մեծ տեղ ունի երաժշտությունը, որ ժանրի երաժշտությունն է, որի ազդեցությունը ավելի մեծ է այդ գործում։ Իհարկե դասական երաժշտությունը, բոլորիս համար դա գաղտնիք չէ, որ եւ հղի կանանց խորհուրդ ենք տալիս լսել Մոցարտ, Շոպեն, Դեբյուսի, Բախի կլավիսինի произведения ոչ ծանր, դեռ ծնված երեխային ենք արդեն կրթում։ Արվեստի որևէ ճյուղ իբրև մասնագիտություն ընտրած երիտասարդները որպես կանոն ստիպված են լինում որպես մասնագետ աշխատել մի քանի տեղ, ինչպես նաև կատարում են այլ ոլորտի աշխատանքներ։ Այս դեպքում հնարավոր է հավատարի մնալ արվեստին, կայանալ որպես արհեստավարժ մասնագետ։ Այո, և ես վառ օրինակն եմ դրա, երբ որ ես ավարտեցի կոնսերվատորիան, իմ դասախոսը Վիլի Վագանչը ասաց, որ մի գնա մի անգամից կոնսերվատորիա, մի մտածի, որ գնաս սկսես կոնսերվատորիայից, որովհետև մեր արդեն որ դուրս ես գալիս արդեն ավարտած, լավ գիտելիքներով եւ արդեն երանդով մեջդ, ասես պիտի սկսես դպրոցից, ես տարատնված դպրոցում եմ սկսել իմ աշխատանքը, երեխաների հետ ասես պաստիպենը պիտի սկսես հանգիստ, պիտի գնաս հասկանաս, այդ 6-7 տարեկան երեխեքին բարձրացնես, հետո ուսումնարան և հետո արդեն ստուդենտներ։ Ինքը ինձ շատ ճիշտ խորհուրդ էր տվել, որ բարձրանաս, ճիշտ աստիճաններով գնաս։ Հետագայում սոցիալական խնդիրներից ելնելով, չեմ ասի, որ խնդիր էր, որովհետև ես նաև մասնավոր եմ պարապում, դա չեմ համարի խնդիր, բայց մի օր ես զարթնեցի ու ինքս ինձ հարց տվեցին, քանի որ մեր ուղեղը մենք չենք օգտագործում 100%-ով, ես արդեն երաժշտության մեջ ինչ-որ չափով կայացած եմ ինքս իմ համար, որտեվ ես Եվրոպայում եմ համերգներ տալիս, Ռուսաստանում եմ համերգներ տալիս, չեմ ուզում տարանջատեմ, Հայաստանում եմ, ամբողջ Հայաստանով մենք համերգներ ենք տալիս։ Ու ես զարթնեցի ու ինքս ինձ ասացի, ես ուզում եմ ինչ-որ մի նոր բան իմ համար ձեռք բերեմ որպես մասնագիտություն։ Ու այդ ժամանակ մամայիս ընկերուհին էր մեր տանը, ես հենց նոր էլ վերադարձել էի Փարիզի համերգներից։ Պատկերացրու, մարդ, որը Փարիզի համերգներից է գալիս, ուզում է Հայաստանում ինչ-որ մի բան սովորի։
Մամայիս ընկերուհին ասաց, որ իր ընկերներից մեկը հիմա շոուրում է բացում իտալական բարձրագույն կահույքի ու իրան պետք են աղջիկներ, որ իրենք պատրաստ են սովորելու։ Ու ինչ ա ստացվում, ես գնում եմ այնտեղ, ես սովորում եմ իտալական կահույքի հետ կապված ամեն ինչ, մենք անցկացնում ենք վարպետաց դասեր արդեն իտալական վարպետների հետ եւ գործարանների հետ, 300 գործարան։ Մոտ կես տարուց ես արդեն ղեկավարում եմ մի հատ մեծ բուտիկ սալոն, ինքը կոչվում շոուրում Երևանի կենտրոնում։ Եթե ինչ-որ մի բան ուզում ես սովորի, իր համար պետք է ուղղակի հասկանաս ինչ ես դու ուզում։ Եթե դու ուզում ես, քեզ հաստատ վերևից կգա ինֆորմացիան, թե դու ուր ես գնում։ Ես դառա ղեկավար բուտիկ սալոնի, բայց ես նաև աշխատում եի իմ մասնագիտությունով եւ ես ունեի մասնավոր աշակերտներ, որոնց որ ես պատրաստում էի արտասահմանի կոնսերվատորիայի համար եւ կոնկուրսների։ Այս երկու բանը ուզում եմ շատ շեշտել, որովհետեւ իմ դասախոսները ինձ թույլ չտվեցին, որ ես այդ գիտելիքը, որը ես ունեմ, չփոխանցեմ պահեմից, չէ, չի գալի, պահել դու պիտի փոխանցես, ասում եմ, բայց ես ժամանակ չունեմ։ Ասում են, չէ, դու պիտի փոխանցես գիտելիքը։ Ու իմ մոտ սենց էր, ես առավոտը անում էի իմ իտալական գործերը, իտալական սալոնի հետ կապված, հետո ես աշխատում էի ստուդենտների հետ Ռոմանոս Մելիքյանի անվան ուսումնարան։ Եվ երեկոյան ես ունեի իմ մասնավոր աշակերտները, որոնց որ ես պատրաստում էի դրսի կոնսերվատորիաների համար։ Այսինքն ձեր խոսքից կարող ենք հասկանալ, որ կողքից այլ աշխատանքներ չեն խանգարում։ Չեն խանգարում, եթե դու սիրով ես անում ամեն ինչը, հետ քեզ բերում է բալանսի, դու հաճույք ես ստանում։ Ամենակարևորը հաճույք ստանալն է քո աշխատանքից, դա կլինի երաժշտությունը, դա կլինի, օրինակ իմ դեպքում ես շատ սիրեցի կահույքագործությունը, դե հիմա նայեք դաշնակարուհին ու կահույքագործությունը։ Ինչ շատ հետաքրքիր է, երբ որ իրենց հետ շփվում ես, ամեն օր master class-եր են արել մեր հետ Իտալիայից տեղ, հետո եկել են Հայաստան, մենք ծանոթացել ենք իրար հետ տեղ, հետո մենք ենք գնացել իրանց մոտ Իտալիա, Փարիզ, Գերմանիա, այդ տուրը ես չեմ մոռանա, որովհետև շատ կարևոր էր բերել լավագույնը Հայաստան։ Հայ կոմպոզիտորների երաժշտություններից նվագել եք այլ երկրներում։ Հայ, իհարկե, իմ համար դա շատ կարևոր է, դուրսը արտասահմանում նվագել հայկական երաժշտություն, քանի որ մարդիկ շատ հետաքրքրված են։ Հա, մենք նվագում ենք դասական երաժշտություն, ջազ կամ որևիցե այլ, բայց հայկականը բոլորի համար շատ հետաքրքիր է դա լսել ու շատ հարցեր են լինում։ Մի տարի առաջ շատ մեծ համերգի ժամանակ ես երկու շատ լավ գործ նվագեցի, Բաբաջանյանի եւ Բագդասարյանի գործեր եմ նվագել, եւ հետո բոլորը գալիս էին հարցում են, այդ երկու գործը շատ հետաքրքիր էր, դա ի՞նչ է։ Այսինքն ինչի եմ ասում, մի տարի առաջ, որովհետև ես Հայաստանում չեմ ապրում, ես ապրում եմ արտասահմանում եւ կարանտինի հետ կապված մենք չենք կարողանում համերգ տանք։ Սա մեծ համերգ էր, որին ես շատ պատրաստվում էի ամիսներով, որտեվ ինքը սոլնի ծրագիր էր, բավականի ծանր եւ բարդ, բայց հաղթահարեցինք եւ ամեն ինչ բարեհաջող ավարտվեց հայկական երաժշտության ներքո։ Հաճախ եք համերգներ կազմակերպում Արցախում։ Ես կասեմ, այո, ինչքան որ հնարավոր է գալ Արցախ, ինչքան որ ես լինում եմ Հայաստանում, եթե լինում է ծրագիր, մեծ սիրով, անցած անգամ 20 օր առաջ ենք եղել ստեղ եւ մի հատ էլ հաջողությամբ հիմա եկանք։ Մարտակերտ, Մարտունի, Ստեփանակերտ, այս երեք տեղը։ Աննա, Արցախ գալու նպատակ։ Այս անգամ Արցախ գալու նպատակը ու շատ հստակ, մենք եկել ենք Աղավնու գյուղ տնկելու 60 հոգի գյուղի, մեծ եւ փոքր, շատ մեծ պարտականություններ եւ պատրաստվել ենք շատ կարճ ժամանակում եւ եկել ենք կնունքի։ Մասնավորապես մեծ շնորհակալություն Անդրանիկին Չաուշյան, որը որ գյուղապետն է եւ կազմակերպել էր այդ կնունքը, եւ եկել ենք Անդրանիկին թեւ ու թիկունք կանգնելու։ Արցախին վերաբերող ծրագրեր կան։ Ծրագրերի հարկե կան, շատ են, ու հիմա այդ փուլում են քննարկման, ամեն ինչը հերթով կիմանանք։ Եթե ոչ դաշնամուր, ապա որ երաժշտական գործիք կնախընտրեիք։ Դուք ինձ փաստի առաջ կանգնացրեցիք, բայց չեմ կարա ասեմ, բոլոր գործիքները իրանց գեղեցկություն ունեն, բայց ես ամեն օր սիրահարում եմ դաշնամուրի վրա։ Ես չեմ կարա դավաճանեմ իմ դաշնամուրին, չեմ մտածել։ Եթե ես սիրեի երկրորդ գործիքը, ես հաստատ կտիրապետեի։ Ժաննա, ինչ ասելիք ունեք երիտասարդներին։ Երիտասարդներին կցանկանամ եւ մաղթում եմ, որ ամեն մեկը հստակ հասկանա, թե ինչ է ինքը ուզում անի այս կյանքում, նպատակը դնի ու գնա նպատակի մոտ հստակ, չշեղվի ճանապարից, գրի այդ նպատակը, գրի, տեսնի ու հասկանա, որ ինքը այ հենց այդտեղ է գնում։
Մեզ ունկնդիր կդարձնեք ձեր նվագին։ Իհարկե։ Եթերում կենարար հիրիտասարդական հաղորդաշարի հերթական թողարկումներ, տաղավարում հաղորդաշարի հեղինակ և վարող Նուշիկ Բարսեղյանը, մինչնոր հանդիպում։